Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Բաքվում կայացել է Արցախի նախկին ղեկավարների հերթական դատական նիստը, ադրբեջանական լրատվամիջոցները հրապարակել են Արցախի նախկին նախագահ Արկադի Ղուկասյանի ցուցմունքները։ Նա իբր պատմել է, թե ինչպես եւ ինչ պայմաններում են ադրբեջանցիները հեռացել Ստեփանակերտից, երբ նա է ծանոթացել Ռոբերտ Քոչարյանի, Սամվել Բաբայանի եւ այլ գործիչների հետ։ Ղուկասյանից հետո ելույթ են ունեցել տուժածները։ Հաջորդ նիստը տեղի կունենա այսօր։ Ադրբեջանում հավատարմագրված օտարերկրյա դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները մեկնել են օկուպացված Ստեփանակերտ, նախատեսված է նաև օկուպացված Շուշի։ Այցի շրջանակում նրանց ուղեկցել է Իլհամ Ալիևը, նրա աշխատակազմի արտաքին հարաբերությունների ղեկավար Հաջիևը եւ Ադրբեջանի նախագահի հատուկ հանձնարարություններով ներկայացուցիչ Էլչին Ամիրբեկովը։ Հայ-ադրբեջանական սահմանին կրակոցները վկայում են այն մասին, որ Հայաստանում Եվրամիության առաքելությունը չի նպաստում խաղաղությանը։ Այս մասին ճեպազրույցի ժամանակ ասել է Մարիա Զախարովան, մեկնաբանելով առաքելության ընդլայնման նպատակահարմարության մասին Փարիզի հայտարարությունը։ Նրա խոսքով հենց ֆրանսիացիներն են կրում եւ 2022 թվականին ԵԱՀԿ Մինսկի խմբի աշխատանքի սաբոտաժի եւ փաստացի փլուզման համար պատասխանատվության զգալի մասը եւ հաշվի առնելով վերջին 2-3 տարիներին ստեղծված իրողությունները Մինսկի համաժողովի բոլոր կառույցները եւ ԵԱՀԿ Մինսկի խումբը եւ բարձր մակարդակի պլանավորման խումբը եւ ԵԱՀԿ գործող նախագահի անձնական ներկայացուցչի պաշտոնը ենթակա են լուծարման։ Մենք բացարձակապես ոչ մի պատրանք չունենք Հարավային Կովկասում Փարիզի բարի մտադրությունների մասով։ Տարածաշրջանի իրական օրակարգը ոչ մի կապ չունի ապա էսկալացման, կարգավորման, խաղաղության կառուցման հետ։ Մենք բազմիցս ականատես ենք եղել Ելիսեյան պալատի կողմից հայ-ադրբեջանական հակամարտության սրման, հակասությունների գնով միջնորդական ջանքերի պարտադրման փորձերին։ ԵՄ ներկայացուցիչներին կարելի է մոնիտոր լրտեսներ անվանել։ Նրանք Հայաստանի հարևան բոլոր երկրների դեմ աշխատում են եւ ներսից եւ դրսից։ Ընդ որում տեղեկությունները, որոնք Փարիզի ներկայացուցիչները հավաքում են տարածաշրջանում գտնվելու ընթացքում, հայ գործընկերներին չեն փոխանցում։ Եվ ինձ թվում է Հայաստանը մշուշոտ ու ինչպես միշտ խաբուսիկ հեռանկարներով հավաքական արևմուտքի ուղեցիր քաշելով Ֆրանսիան ձգտում է խաթարել հայ-ռուսական դարավոր հարաբերությունները։ 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող ազգային ժողովի քննիչ հանձնաժողովը իր հատուկ զեկույցը կհրապարակի սեպտեմբերի 27-ին հաջորդող խորհրդարանական նստաշրջանի ժամանակ։ Լրագրողներին հայտնել է ազգային ժողովի պաշտպանության եւ անվտանգության հարցերի հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը։ Անդրադառնալով բովանդակությանը Քոչարյանը հորդորել է սենսացիաներ չփնտրել։ Սենսացիաներ ման մի եկեք հետևանքների վերացման խնդիրների բացահայտում, նշել է նա ընդգծելով, որ շատ մեծ ծավալի աշխատանք է արվել։ ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովը ընդունել է Միավորված ազգերի կազմակերպության եւ Եվրոպայի խորհրդի միջև գործակցության վերնագրով բանաձևի նախագիծ, որը դատապարտում է Ռուսաստանի Դաշնության ագրեսիան ընդդեմ Ուկրաինայի։ Հայաստանն ու Վրաստանը այս բանաձևին կողմ քվեարկած երկրների ցանկում են, մինչդեռ Ադրբեջանը ձեռնպահ է մնացել։ Բանաձևի նախագծին դեմ են քվեարկել Ռուսաստանը, Ամերիկան, Բելարուսը, Կորեայի Ժողովրդական Դեմոկրատական Հանրապետությունը, Էրիթրեան, Մալին, Նիկարագուան, Նիգերը եւ Սուդանը։ Որտեղ կստորագրվի խաղաղության պայմանագիրը, թեպետ Բաքուն վիժեցնում է այս հարցը, անպատասխան թողնում, հայկական դիվանագիտության ղեկավարն ասում է՝ մի քանի մայրաքաղաքներ առաջարկում են իրենց ծառայությունները։ Թուրքական լրատվամիջոցն է հարցնում՝ ինչպիսի առաջարկներ ունեք խաղաղության համաձայնագրի ստորագրման ժամկետի եւ վայրի վերաբերյալ, եւ արդյոք Թուրքիան կարող է լինել այս իրադարձության հյուրընկալողը։ Հայաստանի արտգործնախարարը թուրքական հյուրընկալությանը չի անդրադառնում, բայց ասում է՝ մենք բանակցում ենք, որովհետեւ այլընտրանք չկա։ Եթե ունենք խաղաղության օրակարգ, ապա ինչ այլընտրանք կարող է լինել բանակցություններին։ It's not important. We can sign it. Գիտեք, դա էական չէ։ Կա գաղափար այն ստորագրել Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանին։ Մի քանի այլ մայրաքաղաքներ առաջարկում են իրենց ծառայությունները։ Ես չեմ բացառում որևէ բան։ Ես դեռ չեմ ստացել այդ առաջարկը։ Չեմ բացառում որևէ տարբերակ։ Reuters-ի լրագրողը գիտի, որ Ադրբեջանը պահանջում է փոխել Հայաստանի սահմանադրությունը։ Նրա հարցը կարճ է։ Դուք կդիտարկեք սահմանադրական փոփոխություն Ադրբեջանի հետ խաղաղության համաձայնագրի ստորագրելու համար, թե ոչ։ Ինչպես ես տեսնում եմ, դա լինելու է ոչ միայն ներկայիս սահմանադրության փոփոխություն, այլև նոր սահմանադրություն։ Արդեն գործող հանձնաժողովը, որը զբաղվում է սահմանադրական փոփոխություններով, քննարկում է իրավական մեխանիզմները եւ հանձնաժողովի մանդատի
ժամկետը լրանում է 2026 թվականին։ Նույն տարում մենք ունենք խորհրդարանական ընտրություններ։ Միրզոյանն ասում է 2018-ից են պնդում նոր սահմանադրության անհրաժեշտության մասին եւ դա շարունակում է մնալ օրակարգում։ Ասաց մենք պատրաստվում ենք կյանքի կոչել դա, բայց հարցը կապել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման հետ կառուցողական չէ։ Այո, իհարկե, եւ ինչպես ինձ թվում է, Թուրքիայի հրապարակային դիրքորոշումն այն է, որ մեր կարգավորման գործընթացը լավ է ընթանում։ Սա իմ անձնական մեկնաբանությունն է։ Ես բառացիորեն չեմ մեջբերում որևէ թուրք պաշտոնյայի հայտարարություն, բայց ընդհանուր տպավորությունս հետեւյալն է. Թուրքիան ասում է այո, մեր երկկողմ գործընթացը լավ է ընթանում։ Ունենք այս ծրագիրը, այն ծրագիրը, ունենք Հայաստան-Թուրքիա հարաբերությունների լիարժեք կարգավորման մտադրություն, բայց չենք կարող այն ամբողջությամբ ավարտին հասցնել, քանի դեռ Հայաստան-Ադրբեջան կարգավորումը լիովին իրականացված չէ։ Լրագրողը բրիտանական լրատվամիջոցից չի հավատում Բաքվի բարի կամքին, հարցնում է. արդյոք գտնում եք, որ Ադրբեջանի պահանջները Հայաստանի սահմանադրության նախաբանի փոփոխությունների կամ ԵԱՀԿ առաքելության կամ նույնիսկ Եվրամիության մոնիտորինգային առաքելության վերաբերյալ բարի մտադրություններով են։ Շարունակում է. դուք պետք է հանդես գայիք խաղաղության պայմանագրի նախագծի վերաբերյալ համատեղ հայտարարությամբ, սակայն դա տեղի չունեցավ։ Ավելին, ադրբեջանական կողմը միակողմանիորեն ձեզնից առաջ հետո էլ ներկայացրեց այդ պահանջները։ Եթե դիտարկեք հայկական հասարակական կարծիքը, կտեսնեք, որ Հայաստանի քաղաքացիների զգալի մասը կարծում է, որ Ադրբեջանը հետագա ծրագրեր ունի նոր հարձակում իրականացնել Հայաստանի վրա, վերահսկողություն հաստատել նրա ինքնիշխան տարածքների որոշ հատվածների վրա։ Միրզոյանը շեշտեց, երբ մեզ հաջողվի պարզել Ադրբեջանի իրական մտադրությունները, մեծ հավանականությամբ կկարողանանք գտնել այդ հարցերի պատասխանները։ Ամերիկայի Միացյալ Նահանգները օդային հարվածներ է հասցրել Եմենի Ռաս Իսա նավթային նավահանգստին, որը գտնվում է Կարմիր ծովի ափին գտնվող Ալ-Հոդեյդա նահանգում։ Ըստ ամերիկյան կողմի հաղորդագրության նավերը շարունակել են այս նավահանգստով վառելիք մատակարարել Հութի ապստամբներին, որոնց Ամերիկայի Միացյալ Նահանգները ահաբեկիչ է ճանաչել։ Հարվածների հետևանքով նավահանգիստը հրդեհվել է, զոհվել է 22, վիրավորվել 30 մարդ։ Հութիները հարվածները որակել են ռազմական հանցագործություն և զգուշացրել, որ դրանք անպատիժ չեն մնա։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է այս տարվա սեպտեմբերին Մեծ Բրիտանիա այցելելու իր մտադրության մասին։ ԱՄՆ նախագահի խոսքով հանդիպմանը իրեն հրավիրել է Չարլզ III թագավորը։ Ինձ հրավիրել է մի թագավոր, մի մեծ երկիր, ասել է Թրամփը Սպիտակ տանը լրագրողներին։ Ֆլորիդայի համալսարանում կրակոցներ են հնչել, 5 մարդ է մահացել, 6-ը վիրավորվել։ Կրակոցների մասին արդեն տեղեկացրել են Ամերիկայի Միացյալ Նահանգներ նախագահ Թրամփին։ Ըստ ԶԼՄ-ների այս պահին 1 ձերբակալված կա, բայց ենթադրվում է, որ հանցագործները 2-ն են եղել։ Բելիզում առևանգել են Tropic Air ավիաընկերության փոքր ինքնաթիռը, որը Կորոզալ քաղաքից ուղևորվում էր Սան Պեդրո։ Միջադեպը հանգեցրել է 1 մարդու մահվան և 3 վիրավորի։ Ամերիկայի Միացյալ Նահանգների քաղաքացի 49-ամյա Սաբա Թեյլորը դանակով հարձակվել է ինքնաթիռում գտնվող 2 ուղևորի և օդաչուի վրա, պահանջել, որ իրեն տեղափոխեն Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Մի ուղևոր, որն ունեցել է օրինական զենք, կրակել է Թեյլորի վրա։ Նա ժամեր անց մահացել է հիվանդանոցում։ Բելիզի կառավարությունը խոստացել է համապարփակ հետաքննություն անցկացնել։ Ինտեր Մայամիի եւ Արգենտինայի հավաքականի հարձակվող եւ ավագ Լիոնել Մեսին նշել է, թե ովքեր են իր երեխաների սիրելի ֆուտբոլիստները։ 37-ամյա արգենտինացին նշել է 5 խաղացող, որոնց թվում են ինչպես Բարսելոնայի, այնպես էլ Ռեալի ներկայացուցիչներ։ Որ խաղացողներին են հետևում իմ երեխաները՝ Մբապե, Վինիսիուս, Յամալ, Լևանդովսկի եւ Հալանդ։ Նշենք, որ ոսկեգնդակի 8-ակի դափնեկիրը ունի 3 որդի։ Միջազգային նշանակության մցխետա Ստեփան Ցմինդալարս ավտոճանապարհի հատվածում վերականգնվել է կցորդիչով եւ կիսակցորդիչով տրանսպորտային միջոցների երթևեկությունը։ Հիշեցնենք, որ անբարենպաստ եղանակային պայմանների պատճառով բոլոր տրանսպորտային միջոցների համար ճանապարհը փակ էր ապրիլի 14-ից։ Ի դեպ, ռազմաիրավական ճանապարհը Հայաստանը Ռուսաստանի հետ կապող միակ ցամաքային ուղին է։ Հայաստանի հոկեյի հավաքականը 3-րդ հաղթանակն է տարել Երևանում անցկացվող հոկեյի աշխարհի առաջնությունում 8-0 հաշվով վստահ առավելության հասնելով Իրանի թիմի նկատմամբ։ Հայաստանի հավաքականն արդեն 9 միավոր ունի եւ շարունակում է զբաղեցնել մրցաշարային աղյուսակի 2-րդ հորիզոնականը։
Sevan Startup Summit 2025-ը հուլիսի 20-ից 26-ն է։ Մեկ շաբաթվա ընթացքում Հայաստանը վերածվում է տեխնոլոգիական գլոբալ կենտրոնի։ Տարիներ շարունակ Հայաստանում իրականացվող այս կարևորագույն միջոցառումը Հայաստանում կկենտրոնացնի աշխարհի տարբեր երկրներից ստարտափերների եւ ներդրողների։ Sevan Startup Summit-ը մեկն է նախագծերից, որ Startup Armenia հիմնադրամը այս վերոնշյալի համատեքստում իրականացնում է։ Ու հիմա փաստացի կարող ենք վստահաբար նշել, որ կայացել է Sevan Startup Summit-ը որպես կոնցեպտ եւ կայացել է ու դարձել է հայկական ստարտափ էկոհամակարգի կարևոր ֆենոմեն։ Կառավարությունը որոշել է 200 միլիոն դրամ հատկացնել Startup Armenia գիտակրթական հիմնադրամին, համատեղելու ջանքերը Sevan Startup Summit 2025-ը Հայաստանում անցկացնելու համար։ Seaside Startup Summit-ը այս տարիների ընթացքում ունեցել է ավելի քան 50,000 այցելու աշխարհի 60 երկրից։ Առաջնորդվում ենք այն քաղաքականությամբ, որ հատկապես բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարությունը կարևորում է ոչ հումքային տնտեսության ոլորտների զարգացումը, նամանավանդ բարձր արժեք գեներացնող արտադրողականության աճ ապահովող ոլորտների ուղղությունների զարգացումը տնտեսության կառուցվածքի ներքո։ Վերջին տարիներին կառավարությունը իրականացնում է ոչ թե առանձին ստարտափների խրախուսման, այլ ընդհանուր ստարտափ էկոհամակարգի կայացման եւ զարգացման քաղաքականություն, ստեղծելով աքսելերատորներ, ինկուբատորներ, ապագայում ներդրումներ վենչուրային տարբեր հարթակներում, ինչպես նաեւ Sevan Startup Summit-ի նման կարևորագույն ու բացառիկ միջոցառումների մեջ համապատասխան ներդրումներ անելով։ Այս տարի ունենալով այս աջակցությունը որ մենք շատ ենք կարևորում, մենք ունեցանք հնարավորություն նաև մի քանի նոր ոլորտների եւս ներկայացնելու ու փաստացի այս տարի 8-ն են այն նախագծերը, որ տեղի են ունենալու Sevan Startup Summit-ի ընթացքում։ Այսպիսով 2025 թվականի Sevan Startup Summit-ը դարձնելով բացառիկ ու աննախադեպ մինչև հիմա եղած բոլոր Startup Summit-ներից։ Այս տարի ունենալով աջակցություն Sevan Startup Summit 2025-ի ընթացքում կներկայացվեն 8 նոր նախագծեր, այն դարձնելով բացառիկ ու աննախադեպ մինչև այժմ եղած բոլոր սամիթներից։ Այս տարի էլ կլինեն մրցույթները, դրանք յուրաքանչյուր տարի ավելանում են։ Մրցանակները կլինեն $100,000 շրջանակում։ Sevan Startup Summit 2025-ին վրանային ավանում կմնա 2000 մարդ, հրավիրված են տարբեր երկրների 15,000 հյուրեր։ Էլեկտրոնային մատյաններում գնահատականները փոփոխելը կդժվարանա, կրթական գերատեսչությունը կսահմանափակի դրանցում կիսամյակային ու տարեկան գնահատականների փոփոխման հնարավորությունը։ Նախարարությունից ասում են, ահազանգեր կան, որ ուսուցչի դրած գնահատականը դպրոցի տնօրենը փոփոխում է։ Ուստի, որպեսզի առանց ուսուցչի գիտության ու համաձայնության որևէ մեկը գնահատում չիրականացնի, կարգը կփոխվի ու աշակերտի գնահատականը կվերանայվի մանկավարժական խորհրդի որոշմամբ։ Ըստ կրթության փորձագետի համակարգի վերանայումը պայմանավորված է նաև այն հանգամանքով, որ նախկինում էլեկտրոնային մատյանում գնահատական մուտքագրելու համար ուսուցիչը սահմանափակ ժամանակ ուներ։ Համակարգը այնպես էր ստեղծված, որ 3 օր հետո փակվում էր, ուսուցիչ չէր կարողանում արդեն իր էջով գնահատական գրանցել։ Դրա համար դիմում էին տնօրեններին։ Տնօրենների էջով վարչական լիազորություններ բաժնով կարողանում էին գրանցումներ անել կամ գնահատական փոփոխել։ Հիմա արդեն այս խնդիրը չկա, բայց գնահատականի փոփոխություններ տնօրենը շարունակում է իրականացնել հօգուտ աշակերտի։ Սա էլ միայն այն դեպքում, երբ խնդիր կա կարմիր վկայական ստանալու, փորձագետի դիտարկումն է։ Ավարտական դասարաններում կարող է խնդիր առաջանալ, 9-րդ եւ 12-րդ դասարաններում գնահատական փոփոխել, որ երեխաները ստանան կարմիր վկայական։ Դատան դեպքերում այդ անհրաժեշտությունը չի լինում, բացառությամբ այն առարկաների մասով, որոնք նախորդ տարիներից պետք է ավարտական վկայական մեջ կամ ավարտական ատեստատի մեջ տեղափոխվի։ Հանրակրթության պետական նոր չափորոշչով չկա բավարար կամ անբավարար գնահատական, 10 բալանոց համակարգում 1-ից 3 գնահատականները այլևս անբավարար միավոր չեն դիտարկվում։ Դա նշանակում է, որ աշակերտը նույն դասարանում մնալ այլևս չի կարող, պետք է պարտադիր փոխադրվի հաջորդ դասարան։ Կրթության մյուս փորձագետն էլ թեև կողմ է այս համակարգին, բայց նկատում է, մեր աշակերտներն ունեն լուրջ մոտիվացվածության խնդիր, վերանայելով համակարգը աշակերտից խլում ենք սովորելու միակ շարժառիթը։
Եթե մենք ուրիշ բան չունենք, ուրիշ բան չենք առաջարկել, ուրիշ ձև չենք տվել, ապա շատ դժվար է կոնկրետ բառը վերցնել հանել ինչ որ աշխատում էր ու տեղը տնեն ինչ որ մի բան, որ ընդհանրապես ճիշտ է, բայց ասենք ոչ այնանք ում որ ուղղված է աշակերտները եւ ոչ այնանք ում ձեռքի գործիքն է դա ուսուցիչները, իրենք չեն հասկանում, թե ոնց պետք է աշխատեն առանց դրա առկայության։ Թադևոսյանն ընդգծում է ցանկացած փոփոխությունից առաջ նախ պետք է փորձարկել այն, ընդ որում ոչ միայն գյուղական, այլև քաղաքային միջավայրում եւ ստուգել դրա արդյունավետությունը, հասկանալ արդյոք այն արժանանում է աշակերտների, ծնողների ու ուսուցիչների հավանությանը։ Անդրադառնալով Տավուշի մարզում փորձարկվող կրթական նոր չափորոշչին, փորձագետը նկատում է ուսուցիչները դրանից գլուխ չեն հանում։ Տավուշի մարզում կարողունակությունների վրա հիմնված ուսուցման մոդելը կիրառում են, ես ինքը շատ հաճախ աշխատում եմ նույն մարզի ուսուցիչների հետ։ Եվ 10-ից մեկն է, որ նորմալ հոդաբաշխ կերպով կարող են ինձ բացատրի իրենք ինչ են անում։ Ու դա սարսափելի է։ Թադևոսյանի խոսքով ինքը կողմ է կրթական բոլոր բարեփոխումներին, եթե իհարկե դրանք խելամիտ են, շրջահայաց ու արդյունավետ։